Մեկի տեղը տասցի, ներվերս չուտես։ Ծաղիկ պիտի տանեմ, լցնեմ ԱԱՑ-ի պատվալը։ Դուրս կշպրտեմ քեզ։ Քանի անգամ եմ ձեզ հարցրել, մի մեղադրյալ, եթե անիվի գործով չի ներգրավում այս գործի մեջ, հիմա դուք եկել ինչ եք ասում։ Ինչ կոռուպցիայի հետևից գնալ, ինչ բյուջե լցնել կոռուպցիոն այդ նախկին սխեմաների մասով եւ այլն։ Դուք այդ քաղաքական կամքը չունեք։ Որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլ, բա ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչի եք ազատ, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք էս դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղից պիտի տանեմ, լցնեմ ԱԱՑ-ի պատվալը, որ մամուլի Լե, լե, ձեր ներեք։ Առաջինը դու պիտի գնաս ու դու կգնաս։ Հերիքա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչ ա գրում։ Ինչ ա գրում ձեր մասին մամուլը։ Գրում է, որ օտարերկրյա գործակալ եք, հինգերորդ անիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի գրածների նստեք տեղները, ձեններդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի, վերնգի տեղը ասի, ներվերս չուտես։ Լռություն, լռություն դահլիճում։ Վախի, լռություն։ Նստեք, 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 նստեք։ Մամուլի հրապարակումների մասին բան ասեցին, դուք սկսեցիք ջղաձգվել։ Նստեք, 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 նստեք։ Տիկին Վարդանյան, Տիկին Վարդանյան, Տիկին Վարդանյան, դույով կգնաս քո ղեկավարի հետ կխոսաս։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ դույով չխոսաս։ Ուրեմն դույով չխոսաս։ Նստի տեղդ, դույով չխոսաս։ Եղավ։ Դույով չխոսաս։ Ասում եմ դույով չխոսաս։ Չափերիդ մեջ մնա, չափերիդ մեջ մնա, դույով չխոսաս։ Դուրս կշպրտեմ քեզ այս դահլիճից։ Դուրս կշպրտեմ քեզ։ Ասում եմ դուրս կշպրտեմ, նստի տեղդ։ Դույով չխոսաս։ Ես մինչև իշխանություն ունենալն էլ եմ քո հետ տենց խոսացել ու քո շեֆերի հետ եմ տենց խոսացել։ Ընդմիջում։ Գիտեք ինչ, բոլորս մարդիկ ենք եւ կարող ենք պահի տակ ինքնատիրապետում կորցնել եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզում որևէ, բայց կա որոշակի կանոն, ի վերջո մենք մարդ լինելուն զուգահեռ քաղաքացի ենք, պաշտոնյա ենք եւ ի վերջո Հայաստանի Հանրապետությունը պետություն է եւ սրանից բխող բոլոր հետևանքներով։